Asverchi orerin hajak charchargvogh ayn hartsin vor inchu chek hamakhmpvum inchu chek gortzaktsum bolorot mimians het menk unenk tsangutyun hamakhmpvelu bevera uni tsangutyun gortzaktselu anshusht uni չի կարող չունենալ սակայն մեկ պայմանով այդ գործակցությունը պետք է լինի հստակ ծրագրի մի ծրագիր որտեղ գարմիր թելով պետք է անցնի համագարկային փոփոխությունը իսկական հեղափոխությունը արմատական փոփոխությունը այլ ոչ թե մի գոլ հերացնել, նորից չգիտեմ ում բերել։ Այս է մեր պայմանը, այս է մեր նախապայմանը։ Վերջ, այսու հետ մենք թույլ չենք տալու մագերեսային փոփոխությունների։ 20 տարի է մենք այս պայքարի մեջ ենք, վստահեցնում եմ ձեզ, եկել է այդ պահը, լինելու է այդ փոփոխությունը, լինելու է այդ հեղափոխությունը։ Եվ այժմ տարբեր խմբեր, տարբեր ակցիաներ անելով միմյանց հորդորում եմ միանանք գործակցենք։ Այո, անպայման պիտի գտնենք եզրեր, ինչպես ասեցի, եւ պիտի գործակցենք, սակայն կան խոչընդոտներ, որոնք պետք է վերացնենք, այդ խոչուն նախ եւ առաջ վերացնենք, որ ավելի հեշտանա մեր գործակցությունը։ Կարծում եմ, որ այդ կարևորագույն խոչընդոտներից մեկը հետևյալն է. Նախկին նախակահ գոչեցյալների շարունակելը մնալ քաղաքականության մեջ, այդ երեքին այժմ ես հորդորում եմ, դա լինի Լևոն Դերպետրոսյան, լինի Ռոբերտ Քոչարյան, լինի Սերժ Սարգսյան, հերացեք քաղաքականությունից, դուրս եկեք քաղաքականությունից, ձեր պատճառով խոչընդոտվում է մեր ժողովրդի միաբանությունը, դուք շատ լավ գիտեք ինչպիսի ավերներ եք գործել մեր երկրի նկատմամբ, վերջապես հասկացեք եւ փորձեք գոնե մի լավություն անել այս 30 տարիների ընթացքում, հերացեք արենայից, թողեք այս ժողովուրդը միավորվի։ Համփոփելով ասեմ հետեւյալը, շատեր դերահավատ են մոտենում մեր բռնած ուղուն ընթացքին, ասելով, որ շատ լավ մարդիկ եք, խելացի մարդիկ եք, շատ լավ ծրագիր ունեք, բայց գիտեք ինչ, մեր երկրում, որը այժմ կառավարվում է դրսից, և մեր երկիրը, որը դարձել է աշխարհակահաղական դարբեր կենտրոնների գրվախնձոր, թույլ չեն տա, որ դուք, այսինքն մենք, ստեղծենք ազգային պետություն, ուղղակի թույլ չեն տա, սիրելիներս, մենք թույլ տվություն չենք խնդրելու, մենք ենք ստեղծելու այդ պետությունը, առանց թույլ տվության, մենք ենք դերը մեր երկրի, գեցե ազատ անգախ Հայաստանը, Հայաստան, ազատ անգախ Հայաստան, ազատ անգախ Հայաստան։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։